Ուրեմն 101 ընդամենը մի քանի ժամվա ընթացքում 101 գիտնականներ, պրոֆեսորներ, դասախոսներ, ինչ ասեմ, մշակույթի ներկայացուցիչներ, պատմական գիտությունների թեկնածուներ, իրավաբանական, ֆիզիկա, մաթեմատիկական գիտություններ, տնտեսագիտության եւ թուրքագիտության եւ այլն, մի խոսքով մեր գիտական մշակութային դաշտի կարկառուն ներկայացուցիչներ կամ մարդիկ, ովքեր արժեք են ստեղծում։ Այն մեկ հոգի դասախոսներ են հիմնական բոլորը, պահանջել են այսօր մարդու հրաժարականը, ուրեմն պահանջել են դասախոսներ, գիտնականներ, ոչ քաղաքական գործիչներ, ուղղակիորեն պահանջել են հրաժարականը հենց իսկ այն հակաօրինական գործունեության համար, որ առնչվածը սահմանազատման և սահմանագծման ապօրինի գործընթացին միակողմանի զիջումներով պայմանավորված։ Եվ չուրախացա կարծես, հա՞։ Եվ առաջինը պախարակելի երևույթը, այսինքն առաջինը մեր կյանքն է, և մեր բժիշկ Դանելյանի հետ կապված, երկրորդը մեր կյանքի փոփոխության պատկերը, մեր դասախոսների միջոցով արտահայտված։ Սա մեզ համար պետք է լինի բարձրագույն չափանիշ, և քիչ առաջ էլ ասացի, որ վաղն իսկ ևեթ մեր պարոն Մելքոնյանին եմ ասում, Ռուբեն, թող կապվի, ուզում եմ ես բոլոր մարդկանց հանդիպել և հանդիպել, մեր քաջալերյանքը հայտնել, միևնույն ժամանակ վստահ եմ շատերին ճանաչում ենք, բայց ևս մեկ անգամ ճանաչենք և մեր զորակցությունն ու քաջալերյանքը հայտնենք իրենց։ Գևորգ Թամամյան, բժիշկներից մեր, որ Սամվել Դանելյանի շնչի տակը մեծացել աշակերտներից, ինքն էլ ազատման դիմում է գրել, և վստահ եմ, որ բոլորն են այդպես կվարվեն։ Սա ճղճիմության աստիճանը, ժողովուրդ ջան, ավելորդ անգամ ես նրա մասին չխոսեմ, դուք էլ չասեք, գիտեք ամեն ինչ, այո, գիտեք, բայց պետք է շեշտենք, ես սրա մասին եմ ամբողջ պայքարը, որ այս սուտը, կեղծիկը, ստախոսությունը պիտի վերացվի։ Երկրորդ պարագան, էլի եմ կրկնելու, ամեն օր հիշեցնելու, և դուք էլ հիշեցրեք, խնդրում եմ ձեզ, ոչ մեկի հետ վեճի մեջ, վեճի մի բռնվեք, ժողովուրդ ջան, իսկապես, ոչ մեկի հետ մի կրվեք, վեճ չունեք, կռիվ չունեք, ոչ մի բան չունեք, բայց փաստ ունեք, փաստ ասելու, երբ խոսում եք մարդկանց հետ, ասեք, որ դուք ճիշտ եք ասում, եթե մանավանդ հակառակ միտք ունեք, բայց խնդրում եմ պատասխանեք հրապարակում 3 մեծ էկրաններով ցուցադրված այն տեսանյութին, որտեղ խոսում եմ մի երկրի կառավարության ղեկավարի ստերի մասին, ասեք օրինակ, սա ճիշտ է թե սուտը, ոչ մի հոգի մինչև հիմա չի երկել, էլ մեր կենսագրության տակից, վրայից մտել դուրս են եկել, ինչ ուզես ասել են, էլ գող, էլ ավազակ, էլ բիզնեսմեն, էլ չեմ անում, ինչ, էլ նարկո բարոն, ինչ ուզես ասել են, ինձ են ասել, ձեզ են ասել, բոլորս են ասել, ես անձնապես ոչ մի բան չունեմ, ոչ թաքցնելու, ոչ էլ ոչինչ, և եթե նույնիսկ վատն եմ, աշխարհի ամենավատն եմ, ես էլ դուք էլ իմ հետ, լավ, հասկացան, մի հատ ծպտուն անեք է տեսանյութի մասին, մի բան ասեք, ասեք, որ հնարվածը, սխալը, սուտը, այդ մարդու որդիներին եմ ասում, ձեզ չեմ ասում, ասեք մի բան, խնդրում ենք, աղաչում ենք ձեզ, ասեք սուտը այդ բոլորը, բայց եթե սուտ չի, ինչ գործ ունեք իշխանության հետին,
Ինչ գործ ունեք անընդհատ խաբելու այս մարդկանց։ Ամեն օր ձեզ մարդը հարավ է։ Հարգելի և սիրելի կայքեր, պատգամավորներ և հարակից մարմիններ, յուր սարոքն, գիտեք ինչ է յուր սարոքն, մեկ-մեկ գրաբար կգա, ոչինչ, իրենց արքով սարքով, հերքեք, խնդրում ենք ձեզ հերքել այդ բոլորը, ասել, որ դրանք իրականություն չեն, արհեստական բանականությամբ ստեղծված են, հերքեք, վաղդել եմ իշեցնել, մյուս օրն ամեն օր։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս փոքրիկ